Լիաննան ու հոլանդացի Ադրիանուս նամուսիններն արդեն 11 տարի։ Yes, Abrum Astech. Yes. And they are shitank. Անդրանիկի փողոցի 95 շենքի նրանց բնակարանն ընտանիքի ամենասիրելի անկյունն էր։ Երկրորդ հարկի պատուհաններից ծառապատ կանաչ գոտի էր։ Պատկերը միանգամից փոխվեց, երբ առաջին հարկի նոր հարևանը որոշեց կտրել ծառերն ու տեղում քարեշինություն սարքել։ Մի օր արթնացանք ու տեսանք, որ անցել են գործի, այդ ծառերը առաջինը կտրեցին, վերացրեցին, առանց տեղեկացնելու մեզ, առանց ոչինչ բան ասելու, ուղղակի պատահական խոհանոցում գործ էի անում, ու այդ ապարատուրան եկավ, բարձրացավ, սկսեցին կտրատել, անգամ պատուհաններին էին վնասում, որ գրեթե տուն են մտնում, ու ես խոսեցի, ոչ մեկ ոչ մի արձագանք չտվեց, տվյալ անձը, ոմն Վարդանը, ընդամենը պտտվեց ու ասեց, ով ինչ ասում է, չլսեք, ես ինչ ասում եմ, էդ արեք։ Նայց հետո իհարկե զանգեցինք, հարևանները, ես ինքս, քաղաքապետարան, իմացել եմ կողքի տարածքներից, որ այդտեղ ինչ-որ խանութ է, շինարարությունը խանութ է լինելու։ Պատուհանից նայում էր, 40 տարեկան ծառեր էին, երկրում չէի, երբ վերադարձա գտա այս տեսարանը, շինարարությունն իրականացվում էր գիշերը, ոչ մի թույլտվություն չկար։ Նման կառույցների համար ծառերը հատելը նույնն է, թե մարդու թոքերը հեռացնես։ Ես շնորհակալ եմ քաղաքային իշխանության նարակ արձագանքի համար։ Այժմ կարևոր է, որ այս ապօրինի կառույցն ապամոնտաժվի։ Շատ արագ տեմպերով 10-12 հոգի մեջը լցված կանգնեցվեց, ես եկա համարյա 80-ից 140 մետր, կոնկրետ չեմ կարող ասել ինչ կա։ Շինությունը բարձրացավ, մտավ երկրորդ հարկի բնակարաններ, մեր տները վտանգի ենթարկեցին 35 տարվա։ Անդրանիկի 95 հասցեում ապօրինի շինարարության վերաբերյալ Երևանի քաղաքապետարանի հասարակական կարգի պահպանության ծառայության աշխատակիցները հունիսի 21-ին վարչական արձանագրություն են կազմում։ Հաջորդ քայլը պետք է լիներ շինության քանդումը, բայց տարածքն ապօրինի զավթած Վարդան Հովսեփյանը հունիսի 28-ին դիմում է դատարան բողոքարկելու քաղաքապետի որոշումը։ Վարչական դատարանը ի դեմս դատավոր Ռաֆիկ Խանդանյանի օպերատիվ արձագանքելով հունիսի 30-ին հայցը վարույթ է ընդունում և հենց նույն օրը որոշում կայացնում, որպես հայցի ապահովման միջոց արգելել քաղաքապետարանին քանդելու ապօրինի կառույցն ու ազատելու համայնքային հողը։ Արդեն հուլիսի 20-ին քաղաքապետարանը հայցի ապահովման միջոցը վերացնելու մասին միջնորդություն է ներկայացրել վարչական դատարան։ 4-րդ օրն է, բայց դատարանը կարծես նույն շտապողականությունը չի ցուցաբերում։ Նման մեկ այլ դեպքով դատարանը 1 օրում բավարարել էր կանգառում կրպակառուցած քաղաքացու հայցը, իսկ քաղաքապետարանին պատասխանել շաբաթներ անց։ Մինչդեռ հիշեցնենք, որ ապօրինի շինարարությունը հասել էր նաև հենց վարչական դատարանի շենքի դիմաց։ Մարդկանց, որոնք նման ապօրինություններ են անում, կասեմ, մի արեք այդպես, կամ մեկ այլ, օրինական ճանապարհ։ Այսօր քաղաքապետարանը ապօրինի շինությունների վերացման ուղղությամբ բավական մեծ պրոցես է սկսել։ Հուսով եմ, քաղաքապետի մոտեցումը կմնա նույնը ապօրինի կառույցների մասով։ Ես սիրում եմ Հայաստանը և հարգում եմ այստեղի օրենքները, ու վստահ եմ, որ այս խնդիրը կստանա իր լուծումը։ Ուսամ, որ ամեն ինչ կգնա իր անունով, մեր ուզասևով ու վերջապես այդ ապօրինի շինությունը կվերանա ու երևի հույսեր ունեմ հետո կանաչապատում կլինի։ Մենք փորձեցինք գտնել ու կապ հաստատել նաև սեփականատիրոջ հետ, լսելու նրա մեկնաբանությունները, բայց ապարդյուն։ Մասնագիտությամբ ճարտարապետ Ադրիանուսն ասում է, Հոլանդիայում էլ է ժամանակին եղել նման խնդիր, բայց միայն բոլոր ապօրինի կառույցները քանդելով, տուգանքները բարձրացնելով և անգամ քանդման աշխատանքների համար օրինազանցներից փոխհատուցում պահանջելով է հնարավոր եղել վերջ դնել երևույթին։ Իսկ Անդրանիկի 95 շենքի բնակիչներն առայժմ սպասում են դատարանի որոշմանը, որին անմիջապես կհաջորդեն քաղաքապետարանի գործողությունները։